Հոսաս հասկանում, ինչ ա եղել, պապան ինչ։ Բակուր, ես հասկանում եմ, որ հիմա պետք ա քեզ ամեն ինչ ասեմ։ Պապա, ես քան տարիների թաքցրած գաղտնիք օր օրի ավելի վտանգավոր ա դառնում։ Հասկանում եմ, որ ցավոտ ա լինելու ձեր համար, քո Խոսրովի մամայի։ Բայց ճիշտը խոստովանելն է։ Արդեն ավելի շատ եմ հանգստանում, ինչ ա եղել։ Բակուր, դու չպետք ա թույլ տաս, որ Խոսրովն ու Վանոն իրար դեմ դուրս գան։ Պապայի գաղտնիքը կարող ա ողբերգության բերի։ Ու եթե մենք շարունակենք նորից են ստի մեջ ապրել։ Ինչ սոտ։ Խոսրովն ու Վանոն եղբայրներ են։ Ինչ ես ասում։ Ոս եղբայրները, ինչ ես խոսում, դու հասկանում ես, հա։ Ես էլ մինչև հիմա չեմ հավատում, Բակուր։ Աշնջան, որ մի բան խոսում ես, մտածում ես, ինչ ես խոսում ես, կանա Խոսրովն ու Վանոն եղբայրներ լինեն։ Ինչ ա նշանակում Վանոն ու Խոսրովը աղբայրներ են, դու որ խոսում ես խոսալուց առաջ, մտածում ես, հա։ Մի բան խոսում ես հասկանալով, ես խոսում։ Ոնց կարա Խոսրովն ու մեկել Վանոն աղբերներ լինեն, հն, Աշխեն։ Բակուր, ես քեզ ճիշտ եմ ասում։ Դու հաստատ մի բան սխալ ես հասկացել։ Ինչ ա նշանակում Խոսրովն ու Վանոն աղբերներ են, հա։ Հիմա ինչ ա ստացվում, Վանոն ա իմ հոր տղեն, թե Խոսրովը ուշեղի։ Գորամ։ Լսի, դու ցնդել ես։ Բակուր, խնդրում եմ, հիմա բոլորը կլսեն։ Բայց ի՞նչ ես խոսում, ո՞ս կարան աղբերներ լինեն։ Բակուր, Խոսրովն ա մուշեղի տղան, բայց հիմա խնդրում եմ, կամաց խոսի, չլսեն։ Ա
ասում եմ, այն ինչ որ կա։ Անասուն! Բակուր, Բակուր, հանգստացի, խնդրում եմ, հիմա կպատպեմ ես քեզ ամեն ինչ։ Հրվում սկարա տենց բան լինի ուղղիս մեզ չկան, տեղավորվի, ոնց։ Այդ ճշմարտությունն է, Վանոյ ու Խոսրովի երակներում նույն արյունն է հոսում։ Բացատրի, բացատրի։ Բակուր պապան թաքցրել է այսքան տարիներ, մոռացի ես ամեն ինչը, խնդրում եմ, ես երևի իրավունք չունեի քեզ ասելու։ Ախր ուզում եմ, բացատրես, որ ուղիղիս մեջ մտնի, հասկանամ, հասկանամ, ոնց կարա իմ աղբերը Խոսրովը կապ ունենա Այվազյանների ընտանիքի հետ, հմ, ոնց կարա, չեմ պատկերացնում։ Բակուր, դու իմ գիտես ճշմարտությունը, հասկանում ես ինչ եմ ասում, որ պետք է Խոսրովն ու Վանոն իրար դեմ դուրս չգան։ Դու հիմա հասկանում ես, որ այդ ամենամեծ ողբերգությունը կլինի, եթե սենց շարունակվի։ Ես գիտեմ, Վանո Խոսրովի համար մեկ դժնամին է։ Բակուր, ես հասկանում եմ, որ ես ամեն ինչը քո համար շատ ցավոտ է, բայց այդ ճշմարտությունն է, ես պատահական եմ լսել։ Պապան հաստատել է իմ լսած ու ամեն ինչ պատմել է։ Եթե ես ամեն ինչը, ինչ որ ասում ես, իսկապես ճշմարտությունն է, չեմ կարողանում մարսեմ իմ աղբերը, ես պիտի մի հատ հասկանամ, ես պիտի Խոսրովի հետ խոսամ, ես պիտի աղբորս հետ խոսամ։ Լավ, այդ դեպքում Խոսրովը։ Խոսրովը Նանեի տղան է, Նանեի տղան չի մահացել, այդ մաման է ծաներ ծննդաբերության արդյունքում կորցրել իրա երեխային։ Պապան Նանեի երեխում բերել է մամային ատվել, ու այդ Խոսրովն է։ Ինչ ես խոսում,
Երախասուրը, ինչի չեմ վերում։ Բժիշկը հիմա կգա, ամուսինը տել է եկել։ Ուզում եմ երախուս տեսնեմ։ Մերնա։ Բա ինչի էր բուշքույրը ասում։ Ճահել ես, բին դեղի։ Երեխուն էլ չէին բերում։ Դուրու գնա, ազատ ես։ Ես լավ ճանաչելը պետք, որ հասկանամ Վերջը ում կողմ ես անցնելու։ Հիմա դու ամեն ինչ գիտես։ Ես քեզ ասեցի, որ օգնես, որ թույլ չտաս իրանք իրար դեմ դուրս գան։ Հոսովի համար մեկ թշնամին իրա միս վարյուն։ Դենց հաստացվում։ Պաստուլեն, այսքան տարի կեղծիկի մեջ ենք ապրել։ Ես չեմ էլ ուզում պատկերացնեմ, թե Խոսրովը ոնց կարձականքի, որ իմանա այս ամեն ինչը։ Չգիտեմ ինչ կանի, որ իմանա ինքն ու Վանոն։ Այսքան տարի Խոսրովը ապրել այս տան մեջ, դաստիարակություն ստացել ու երբեք չի իմացել, որ այս ընտանիքի հետ կապ չունի։ Բակուր, հիմա ինչ ես անելու։ Հիմա միակ բանը, որ պիտի անեմ, պիտի նախ առաջինը մարսեմ, են ինչ որ լսեցի, երկրորդ Խոսրովի հետ հանդիպեմ, խոսեմ Խոսրովի հետ ու հասկանամ ինչ ենք անելու, ու հետո
ինչ որ քեզ ասեցի Միլենա Իվանովի մասին ու Խոսրովի, գիտենք ես ու դու, մեղավ։ Շուտով բոլորը կիմանան ես ամեն ինչի մասին, ու այդ օրը հեռու չի։ Անում եստեղ ոնց ես եկել։ Եյ, Միլենչիկ, դու չգիտես որ իմ առաջ փակդերներ չկան։ Վանո, ի՞նչ ես ուզում ինձանից, ասա, ի՞նչ ես ուզում, ինչի համար ես եկել, գնա այստեղից։ Միչև ես ինձ հետաքրող բոլոր հարցերի պատասխանները չստանամ սենց արինել։ Ես չեմ հասկանում, դու իմ ուրվականն ես։ Ա, ինչի՞ չէ, համարի որ քո ուրվականն եմ, ուր որ գնաս հետևիցդ գալու եմ, ու ստվերի նման հետևելու եմ քեզ։ Բա հիմա երբ ենք իմանում որ… Ես քեզ արդեն ասել եմ… Ասելի քիչ է, ապացուցել է պետք, հնենց որ սրանց հարմար պահ չկա, ես դու կարան գնանք… Մոռացի Վանո, ես ոչ մի տեղ էլ չեմ գնալու… Ես քեզ արդեն ասել եմ որ կգաս, խելոք կգաս… Վանո, հենց հիմա, դուրս ես գալիս իմ տանից ու կորում ես իմ կյանքից, հասկացար… Գնա դուրս արի այստեղից։ Իս, ի՞նչ է ստեղ կատարվում։ Մամ, ստեղ ի՞նչ գործ ունես։ Հանգստացի բոլես։ Իմ տնից դուրս արի շուտ։ Լսի, ես քեզ վերջին անգամ եմ զգուշացնում, մյուս անգամ համապատասխան